լավել այս ցանը, երևի իրա ծախսը չհանեց, սաղ չկա։ Ավելի հաղասեր բույսը։ Հա, էլմա, էլի խոտի նման է, էլի ասենք, ավելի էս հարունդանի նման բան, բույսը, էլի ասենք էլմա, բոլեմեն էլմա, բայց ոչ մեկին էլ նորմալ է, բեք չի լինի։ Շատ են թողել ընդհանրապես այդ պատճառով հողերը։ Հողեր, հա, էս կողս չի ցանը։ Ինը, իրեք տնամեր, էսանք տնամեր ձեր։ Էն էլ չի ցանը, էս տարի չի ցանը, ընդ երկու երեք հոգի կանելի չեն ցանը, ընդ մեկը ցանել էր, բազուկեր ցանել, ընդ հետևին չի ցանը, էս մի քանի հոգի, որ ավել մավել են ցանը, էս հոդիկ տեղերը, բադրջան բան են դրել էլ։ Այսինքն ամեն տարի ցանկը քիչ է կատարվում։ Հա դե հիմա ասենք ժողովուրդը ստիպված փախել գնացել են, որ հողի մեջ ճոկուտ չկա, քուրջան, որ ճոկուտ չկա, մենան ինչ անի։ Ձեր գյուղում ասացին, որ գնում են հարևան գյուղեր կամ այդ Մասիս եւ այլն հողեր են վարձում։ Հա, գնացել են, սաղը գնացել են։ Իմ մեր բարեկամներն էին, ասենք ես էլ հիմի այս մոտորներն եմ հասկանում, այս մոտորների գործ եմ անում, բան եմ անում, էլ եսա սարկում։ Ես ինձ ավելի օգուտ է, օրը 5000 դրամ ես այդ մոտորը սարկեմ, ամենապակաս 5000 դրամ ես օրը փող առնեմ, քաստե հող մշակի։